Մինչև 1722 թվականին Սյունիքում Դավիթ բեկի հայտնվելը, հայոց մելիքները դեռ պահպանել էին իրենց նշանակությունը, և դա առանց պատճառի չէր։ Երկրի բնական դիրքը, լեռներն ու անտառները նպաստում էին ժողովրդի մեջ վաղեմի քաջազնական բոքու պահպանմանը։ Լեռնային բնությունը բնակիչների մեջ ներշնչում էր արիություն ու ձգտում դեպի ազատություն։ Ցավալին միայն այն էր, որ հայոց մելիքները մի ընդհանուր կապ չունեին միմյանց հետ։ Շահերի տարբերությունը հաճախ առիթ էր տալիս նրանց մեջ թշնամական հարաբերությունների, և նույնիսկ եթե առիթ էր լինում, նրանցից շատերը պատրաստ էին միանալ թուրքերի կամ պարսիկների հետ և ասպատակել իրենց հարևան հայ մելիքների երկրները։ Եվ միայն մի երիտասարդ չէր հաշտվում այդ վիճակի հետ։ Այդ ընդհանուր խռովությունների, հոգեկան և բարոյական խորին դատարկության մեջ նա շարունակում էր երազել հայրենիքի փրկության մասին։ Իսկով, ով կկարողանար առաջնորդել ժողովրդին, եթե հաջողվեր ոտքի հանել նրան։ Ով։ Եվ պատասխանը չուշացավ։ Սյունյաց աշխարի բռնակալների դաժանություններից մի օր անդարձ հեռացած նրա որդիներից մեկը վրաց արքունիքում քաջակորով զորավարի անուն էր հանել, և ժողովուրդը կոչել էր նրան Դավիթ բեկ։ Ուջթափայի, Տաթևի, Չավնդուրի և այլ հաղթանակներ վճռական նշանակություն ունեցան Դավիթ բեկի բանակի հեղինակության համար, և նրա համբավը տարածվեց ժողովրդի մեջ։ Այդ հաղթանակներից հետո եկան ու Դավիթ բեկին միացան նոր ջոկատներ, և այդպիսով, միավորվելով մեկ զորաբանակի մեջ, ճանաչեցին նրան իրենց ընդհանուր հրամանատար և ղեկավար։ Ղափանում շուրջ մեկ տարվա մղած պայքարը պարսկական տիրակալության դեմ պսակվեց հաջողությամբ։ Խաներն ու բեկերը վրընդվեցին երկրից, և ստեղծվեց հայկական իշխանություն Դավիթ բեկի գլխավորությամբ։ Համախմբելով անջատ-անջատ գործող ջոկատները մեկ ընդհանուր հրամանատարության տակ, նա համալրեց դրանք և դարձրեց ամուր կարգապահություն ունեցող մարտունակ մի բանակ, ստեղծեց բանակի շտաբ և զինվորական խորուրդ, մխիթարին նշանակեց սպարապետ, զորքերը դասավորեց ըստ շրջանների և յուրաքանչյուր ջոկատի հրամանատար նշանակեց նվիրված հայրենասեր մարդկանց, որպիսիք էին Տերավետիսը, Թորոսը, Պապը, Բայանդուրը, Ստեփանոս Շահումյանը։ 1728 թվականին սկսած Արցախի և Սյունիքի հայկական իշխանությունների դրությունը ծանրացավ։ Օսմանյան վտանգը շարունակում էր մնալ և ավելի սպառնալից դառնալ։ Պարսիկների հետ համագործակցելու հայերի բոլոր ջանքերը, որոնք սկզբում որոշ արդյունք տվեցին, այժմ արդեն անհաջողության էին մատնվում։ Այսպիսի աննպաստ պայմաններում Արցախի և Սյունիքի ազատագրական պայքարը նոր ծանր հարված ստացավ։ 1728 թվականին մահացան Եսայի Հասան Ջալալյանն ու Դավիթ բեկը, ապստամբության ոգեշնչողներն ու ղեկավարները։ Հայկական զորքի մեջ տրտունջ ու հուսաբեկություն առաջացավ։ Սպառվում էին նրանց ուժերն ու ռազմամթերքը, թուլացավ նրանց եռանդն ու կորովը։ Եվ նորից հայը զենքը փոխարինեց նամակներով և աղերսագրերով։